Բարև ձեզ, այսօր ինձ շատ է քննարկվում, թե ինչ տեղի ունեցավ մեզ հետ, ինչպես, ինչու, հնարավոր է, որ պատերազմ չլիներ, հնարավոր է, որ պատերազմը ավելի վաղ կանգնեցվեր, այդքան զոհեր չլինեին, հնարավոր է, խաղաղությունը ավելի արժանապատիվ լիներ. Այսօրին վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր գրառումներով, ուղերձներով փորձում է ապացուցել, համոզել, բացատրել, որ Երակում հայտարարությունը միակ այլ ընտրանք չունեցող լուծումն էր, ինչ է, բնականաբար ընդունելի չի նրա ընդդիմախոսների համար, որոնք հակադարձում են երբեմն շատ կոշտ հակադարձումներով. ADTV հարցազրույցների եթերում ես հիմա զրուցելու եմ ցեղակրոն կուսակցության նախագահ Շանթ Հարությունյանի հետ, բարև ձեզ. Բարև ձեզ. Ստեղծված իրավիճակի պատճառների դուք անդրադարձել եք, առիթներ ունեցել եք նախընթաց օրերին, գիտեմ, որ մեկ շաբաթ առաջ եք խոսել եք պատճառների մասին, խոսել եք հայ-ռուսական, այսպես ասենք, համաձայնությունների մասին, մեղադրել եք վարչապետին, նույնիսկ ասել եք, թե Նիկոլը դավաճանություն էր արել, բայց թող ճշմարտություն ասի, որ ռուսների հետ է արել եւ այլն եւ այսպես շարունակ։ Ես գիտեք, հարցին թերևս նորից չէի անդրադառնալ, կարիքը չէր լինի, եթե այս վերջին կրառումները չլինեին, գիտեք, բոլոր հնարավոր փաստարկները բերում են, որ ինչ էլ լիներ, այսպես պիտի լիներ, սրա հետ համաձայն չէ։ Հա, բայց եթե իրանք վերցրեն դավաճանական գիծը, որը այդ գիծը ներս չի, որ Նիկոլն ինքը ստեղծել հորինել կամ չգիտեմ ընտրել 30 տարի է, ասենք Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած, եւ որ Հայաստանը Ռուսաստանից անկախացավ, այդ ժամանակ ինքը հայտարարեց, որ իրավա հաջորդն է Սովետական Հայաստանի ու տերա բոլոր միջազգային պայմանագրերին, պարտավորություններին, որը ունի Սովետական Հայաստանը։ Ու այդ գիծը ոչ Քոչարյան նա հրաժարվել, այդ գծից չի շեղվել, ոչ Սերժը, ոչ էլ Նիկոլը, քանի որ իրանք գտնվում են ռուսական ազդեցության գոտում, Հայաստանը գտնվում է ռուսական ազդեցության գոտում եւ իր դրածոներին է միշտ նշանակել տալիս, ընտրության տեսքով կլինի, ինչ տեսքով կլինի, թե մարտի 1-երի միջոցով։ Բնականա այդ գործիչները, որոնք ռուսական շահեր են սպասարկում, իրանք պետք է պահպանեն այն նույն գիծը, որ Սովետական Հայաստանի իրավա հաջորդեն եւ Սովետական Հայաստանի կնքած բոլոր միջազգային պայմանագրերին իրանք հավատարիմ են։ Իսկ հայերը ունեն միջազգային ընդհանրը մի պայմանագիր, դա Ղարսի 21 թվականին կնքած դավաճանական պայմանագիրն է, որը Միաստիկյանի կառավարությունում արելա Ասքանազ Մռավյանը։ Իրանք բոլորը ստեյության կամ Միաստիկյան են կամ Ասքանազ Մռավյան են, Լևոնից, Քոչարյանից մինչև Սերժ ու բան Նիկոլ։ Այս Նիկոլին քննադատում էին, որ ինքը Ռուսաստանից երես է թեկել արևմտամետ սորոսականը եւ այլն եւ այլն։ Լավ, դա ծիծաղելի է ուղղակի։ Գոնե եթե քարը, գիտեք, ես մի բան ասեմ, հիմա շատերը ասում են լուծում չկա, ինձ են շատ ասում, ուժեմ ինձ իմ շրջապատին երեխուս ասենք ասում են Շանթը։ Ես ուզում եմ ասեմ պատասխանատու ձևով, լուծում միշտ կա, լավից, լավագույնից սկսած մինչև վատն ու վատագույնը։ Ստեղ խնդիրը ոչ Նիկոլնա, ոչ Լևոննա, ոչ մյուսնա, խնդիրը մեր ժողովրդի լոգիկան է, որ քանի մեր ժողովրդի լոգիկան դեգրադացված է, որևէ լավ լուծում մենք չենք կարող ունենանք։ Մինչև լուծումները որոշել եմ, որ հարցազրույցներ տալուց պետքա ձգտեմ իմ խոսքով օգնեմ հասարակությանը սկսի մի քիչ առողջ տրամաբանությամբ դատի, որպեսզի ինքը կարողանա ղեկավարների լուծումները լավն ու վատը կարողանա հասկանա տարբերի ու իր դիրքորոշումով նպաստի, որ երկրի համար լավագույն լուծումներ է թա։ Թե չէ հիմա եթե կարող է լավ լուծումներ ասես մարդիկ, եթե չեն հասկանում, ընկալունակությունը տրամաբանական դեգրադացված է, լավ լուծումը կարամ դիտեն վատ լուծում, վատ լուծումը կարամ դիտեն լավ լուծում, մինչև իրանց մաշկի վրա ցավը չզգան, չհասկանան, որ դա վատն էր։ Ինչի է դեգրադացված, էլի եք խոսել։ Այո, արժեքների հայ ժողովրդի մոտ արժի համակարգի դեգրադացիա գոյություն ունի, իսկ արժի համակարգի դեգրադացիան անխուսափելիորեն իր հետևից բերում է լոգիկայի դեգրադացիայի։ Այսինքն արժեքը որն է, արժեքը ենթադրենք ազնիվ լինել, անազնիվ լինելն է, արդար ու անարդար լինելն է, բարի ու չար լինելն է, այս արժի համակարգը որ կա, մեր ժողովուրդը չի հասկանում, օրինակ ազնիվ լինել ինչ ա նշանակում, անազնիվ ինչ, ասենք արդարը ինչ ա նշանակում, անարդարը ինչ, յուրաքանչյուրին հարցնես, ինքը կարող է ասի ու պատմի, ինքը իր էգոիստական ընկալունակության մեջ պատմի դա, բայց դա հավաքական ու պետական ընկալունակության հետ որևէ կապ չունի, այս առումով դեգրադացված է, իսկ քանի որ կապ չունի, դրանից եզրակացություններն էլ դեգրադացված եզրակացություններ են լինում, որոնք չեն կարող առողջ միջազգային ասպարեզում ինքը հաջողություններ ունենա։ Հիմա տեսեք մի օրինակ բերեմ, երբ որ Բոլտոնը եկավ, ինքը ինչ առաջարկեց, որ ես կարամ ասեց ամերիկյան ավելի լավ զենք տամ, քան ռուսականն է, եւ ավելի էժան, քան ռուսականն է,
Հիմա թողենք մի կողմ Նիկոլը ոնց պատասխանեց, ըստ էության մերժեց։ Տեսեք ինչ տեղի ունեցավ։ Հիմա ու հայերն են դա ծաղրում էին Բոլթոնին։ Ասեք ինքը ասում է կարծրատիպերից հրաժարվեք, հայերը վերցրել էին քննադատում էին ամենավերջի խոսքով գերտերության ներկայացին ու մեկնաբանում էին կարծրատիպերից հրաժարվել էսենց։ Նայեք էլ ասում են մեր ավանդական ընտանիքից հրաժարվեք, նայեք էլ ասում են չգիտեմ LGBT-ի չգիտեմ ինչը ընդունեք, չգիտեմ ինչ։ Ասենք օրինակ Բոլթոնը բառացի տես բան ասա, ես կարծում եմ այն դեբիլը կամ ծախու դավաճանը կարա այդ նման մեկնաբանություն տա, երբ որ ասում է կարծրատիպերից հրաժարվեք, դա նշանակում է, որ պետք չի նայել, օրինակ այն անգլիացի Պալմերստոնի խոսքը կա, չէ՞, ասում է Անգլիան չունի մշտական դաշնակիցներ եւ ճշտաններ, ունի մշտական շահեր։ Հիմա հայ ժողովուրդը քանի 100 տարի է ինքը առաջնորդվում է իբր մշտական դաշնակից բարեկամ սկզբունքով, դա այս պահին Բոլթոնի շահը թելադրում էր, որ ռուսների դեմ մենք կարծրատիպերից դուրս գանք։ Դրա համար ինքը մեզ օգնող ճշմարտություններ ասում, բայց մենք դա պետք է ինկալեինք ոչ միայն ռուսի հարցում, այլ ընդհանրապես ճշտամներ ու դաշնակիցները փոփոխական են լինում կախված քո օրվա կամ այդ ժամանակաշրջանի շահերով պայմանավորված։ Բայց ասենք ինքը ասում է կարծրատիպերից հրաժարվեք, սրանք դեգրադացված լոգիկայով ասում են ասել ավանդական ընտանիքից հրաժարվեք։ Հիմա գամ նորից այն նախորդ խոսքին, երբ որ ասում են մեր զենքը ավելի լավն է, Նիկոլը մերժում է, հիմա մի պահ սենց պատկերացնենք, ասենք գնացել է պրեզիդենտին զեկուցում է Կովկասյան այցը, ասում է առաջարկեցիր, որ մեր զենքը տանք, ասում է հա, ասեցիր, որ մեր ավելի լավն է, ասում է հա, համաձայնվես, չէ երևի, որտեղ ավելի լավին յուրաքանչյուրը գնում է, ասես չէ, բայց ինչի համար, ասես ուրեմն չի հավատացել, որ լավն է։ Ես վելուցում եմ շարունակությունը, դե որ չի հավատացել, ուրեմն թող հաջորդ կրվում մեր 50 տարվա Սամալյոտ F-16-ը, թող խփի իրանց 20 տարվա Su-25-ին, որ սաղ աշխարհը համոզվի, որ լավն է։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, դե որ մենք մերժում ենք առանց հասկանալու, որ միլիարդներով զենք են ծախում ամերիկացիները, ռուսները կամ մյուսները, չէ՞, դա հսկայական գումարներ է, այսինքն մեր մերժմամբ, երբ որ կասկածի տակ ենք դնում Ամերիկայի զենքի լավ լինելը, մենք դրանց վնաս ենք տալի, որոնք պետք է ձգտեն հակառակ ապացուցեն։ Այսինքն դա ցույց է տալիս, որ եթե ՆԱՏՕ-ի զենքը լավը չի ռուսականից, ուրեմն սուտ է, որ սառը պատերազմում Ամերիկան հաղթել է Ռուսաստանին։ Իսկ Ամերիկան թույլ չի տա նման բան հանգած տարածվի։ Ամերիկան թույլ չի տա, որ Հնդկաստանի պես երկիրը կամ Պակիստանի պես երկիրը կամ մյուսը կասկածի տակ դնեն, որ Ամերիկայի զենքը լավը չի, ուրեմն մենք միլիարդներով չարժի առնենք։ Այսինքն այս ամեն մի արտահայտությունը ունի հետևանքներ։ Հիմա ես համաձայն եմ, որ կարող է հայերը ռուսների հետ պրոբլեմ կունենային զենք առնելուց։ Այդ դեպքում պետք չի ասել, որ լավը չի, ձեր զենքը չեն առնում։ Ասենք կարելի ասել, մի 2 միլիոն դոլարի կառնենք, քանի որ ձեր զենքը մեզ անծանոթ է, որ համ չնեղացնեն Ամերիկային, համ ռուսներին կարողանան պատասխանեն, ասեն մենք 2 միլիոնի կառնենք, որ սովորենք վրեն բան, ռուսներին էլ թող ասեն առնենք ճշտամու զենքը, ստուգենք տենանք ինչ որակներ ունի, ենթադրենք։ Այսինքն նույնիսկ խափելու մեջ, թեկուզ ես խափելը սկզբունքորեն մերժում եմ, պետքա դրա, ասենք դրա պատասխանը աչոտ են ասում, այդ հաշվետվությունը ունենալ եւ այդ առաջարկողին, որին վիրավորում ես, երբ որ դու կասկածի տակ ես դնում նրա զենքի լավագույն լինելը։ Օրինակ, սենց օրինակ վերեմ, Ղափանումի հետ մտերիմներից մեկը ունեմ, ասում է, ես ասում եմ իմ աշխատողներին, որ ուղարկում եմ հաց առնելու ռեստորանի համար, ասում է կան հիմնական, որից որ առնում եմ, բայց ասում են մեկի կողքը կա, որը ինձ էլ այդ հացը պետք չի, ասում եմ մի օրը մի 1000 դրամի է դրա հացից առեք, թող չնեղվի, էլի որ հայրամոտից գալի տանում ենք, համ չի նեղվի, համ մեկ-մեկ գկրանք դել մեր մոտ հաց կուտի բան, այսինքն այդ ու անգամ ինքը կրթություն չունեցող է, ես օրինակը որ բերում եմ, ասես որ խոսում ենք, ես որ ասում եի Բոլթոնին չէր կարելի Ամերիկային դնել, որ քո զենքը լավը չի ռուսականից, ինքը ասում ախպերսկի մենք որ անում ենք, մտածում ենք մեկի հետ էս մի 1000 դրամը մեզ չի խանգարի, թող այդ մարդը մեկ-մեկ գկա հաց կուտի էս կանի ենք անի, հիմա սա թվում է թե անկարևոր բան է, բայց դա խելքի պակասից է, բարոյականության պակասից է, արժեքների պակասից է, ու պետությունը իրանց համար արժեք չի, նրանք չեն կարում հասկանալ մի պետության պաշտոնյային մերժել դրա հետևանքների ինչ կարա լինի, այն էլ Ամերիկայի պես գերտերության, որ ամեն մի հատվածում կռիվ է տալիս, ամեն մի հատվածում, մի ուրիշ բան ասեմ, էլի լոգիկայի դեգրադացիայի արդյունքա, գալիս են առաջարկում են, ասում են եկեք Եվրամիություն, ասում են կամ ասենք մեր դոլարը ավելի լավնա քան ռուբլին, չի ասում ես հա, ասում են մեր ասենք թե տեխնոլոգիական բաները դե ոլորտ են ասում ինչ բարձր է, չէ քան ռուսական, ասում հա, ասենք մեր աշխատավարձերը աշխատուժի ավելի բարձր է, ինչ ասում են բոլոր գիտական թրիշները, չէ մտքի բժշկությունն է, ես իմ առողջապահ 1000 հարց կա, ասում ավելի բարձր է, չէ ասում հա,
Asma de ce Gevramuțun, asma ce gide Garabahi Hartsunen. Iepur et marte genuma Americai prezidenti mod cam Gevramuțan recavari. Asma ara ce arche țin vor gan, Rusastanis duzgan gan, mer saius nicălnem, mer het cam hamagur saxen. Asma ha. Asma inch aset, ases ce, asma bons, ce habatați vor, mer dolar aveli ujeca ca în rublin, ca mer tehnologia aveli barțela. Asma habatați, ases bahia mergi, modebil ci. Ases ce, meng mi-a Garabahi Hantirunen. Edvard Gidek Trumpi pe smeki inch anem, ca și ma țerui petin, asma, et Garabahi Hantir ca inch vor. Vonțul Hang, ce, Trump, ese asma ha. Asma, care as renzane se trântire, ai lebăș celini. Vor mi s-a încam genant, i-am trântir ce de nemere arăci. Țărui pe tasma, asma, băi, sunt moctin, asma, imam ar meca, ne înțeleg că întine cel din. Trebuie să ne angoște pe ca asen, meng et sar leaba, băi, garabag și cantirunen. Ai pe ca asen, meng garabag și cantirunen, ai vor ochne garabag și cantire lucen. Ed de la ca handușen, meng iere sunt ari, deci vor țane, țuctu muten, apre, anu gara. Azi că în harța de un mergeman, metod ne ne da je scala. Eu te-am americat ușa pe tna, gara, iram pe tka vor dugas, ira het. Hama gurța acces, iar și n-am cu omis că nas. Problemul nu problema că luțăm. Pentru că ne casnes, inci zebi este după atât că astum, inci zebi paimane nu ca hama gurța acces. Te tu mi uriș banase. Haide, anentat asumei vor garabahian, conflicte, tarbela. Het horta in taras cum egați, banatați bolor, conflict neriț. Oseția, Abhazia, mers de nestări ca Ucraina. Eti mi-a înșanat ci stare mult când da asum. Բայց հայերը ամեն ինչ որտեղ չէին հասկանում ինչովա տարբեր։ Մենակ հղում էին անում որ Միսկի խումբը բոլոր գերտերությունները ասում են որ դա տարբեր է։ Բայց հայերը ոնց որ ինադու ամեն ինչ արեցին որ այդ գերտերությունները համարեն որ տարբեր չի նույնն է։ Այսինքն ինչը նկատի ունեին երբ որ իրանք ասում էին որովհետև Ռուսաստանը կայսրություն ա եղել, Ռուսաստանին ջախջախել են որպես կայսրություն, իր ենթակա հանրապետությունների անկախություն են ստացել եւ ռուսները որպեսի կարողանան Իրանց ազդեցությունը պահել եւ ագրեսիային արել Վրաստանի հանդեպ եւ Ուկրաինայի հանդեպ եւ Մոլդովայի հանդեպ։ Բայց Ղարաբաղյան կոնֆլիկտը, քանի որ ռուսի հարց չի, հայ ու ադրբեջանցու հարց է եղել, ու դա պատմական հիմքեր ունի, ու քանի որ այդտեղ սպառնալիքը Ռուսաստանից չի գալիս, իրանց համար խնդիրը տարբեր է, այո, կարային նաեւ թողեին Հայաստանի Ղարաբաղը։ Ռուսաստանի դեպքում, քանի որ Ռուսաստանը համար մեկ հակառակորդ է դեռ ճանաչված, ամեն ինչ անելու են, որ նրանք բոլոր ռեսպուբլիկաներից դուրս գան, հենց ֆեդերացիաներ քանդվի։ Դրա համար իրանք ասում էին տարբերը, այնտեղ իմպերիան ռևանշիա ձգտում, Մոլդովայում, Վրաստանում, Ուկրաինայում, բայց Հայաստանը ռևանշի խնդիր չունի, Հայաստանը ունի իր պատմական կամ ազգային ինչ-որ խնդիրները լուծելու հարց չէ, իսկ հայերը ինչ արեցին։ Հայերը վերցին Ղարաբաղի ինքնավար ճանաչված հանրապետությունը, ինքնավար չի ասենք Արցախի հանրապետությունը, Դոնբասի հետ, չգիտեմ Աբխազիայի հետ, Օսեթիայի հետ ֆուտբոլ են անցկացնում, ժողով ազգային խորհրդարանների հավաքներ են անում, այսինքն հայերը համառորեն ամբողջ ազգ աշխարհին ուզում են ապացուցեն, որ չէ, դա տարբեր չի, Պրիդնեստրովիայից տարբեր չի, Դոնբասից ու Ղրիմից տարբեր չի, Օսեթիայից ու Աբխազիայից տարբեր չի, նույն բանն է, դե որ նույն բանն է, արևմուտքը պատժելու է ու հատկապես պատժելու է Ռուսաստանը, եթե այսօր հենց դեռ բավականաչափ ուժ ունի, որ ուղղակի պատիժը չի կիրառվում, պատժամիջոցների այլ ձևերով են պատժում ու մեկ ադա կրելու են վերջում, հայերը այդքան հզոր չեն, ինչ որ Ռուսաստանը, շատ ավելի խիստ կպատժեն, որովհետև հայերը ըստ էության ամեն ինչ անում են ապացուցելու, որ Ղարաբաղը պետք է ռուսական կայսրության շահերը սպասարկելու համար։ Դա այսինքն մեզ մի տարբերեք նրանցից, դե որ չտարբերեն, այսինքն ես փորձեմ հակադարձել, հա, հակադարձել։ Փորձեմ հակադարձել։ Դուք ամեն ինչ տանում եք նրան, որ այդ գործարքը, դուք ասում եք դավաճանություն, ես գործարք ասեմ, տեղի ունեցել Ռուսաստանի հետ, որ Հայաստանի բոլոր ղեկավարները վարել են պրոռուսական քաղաքականություն, այդ թվում նաև այսօրվա վարչապետը։ Տեսեք, նախ մենք ասում ենք, այսպիսի մի իրավիճակ, մենք բաղակին տեղեկություն ստացանք այն մասին, թե ինչ են խոսել Նիկոլ Փաշինյանն ու Վլադիմիր Պուտինը այդ անցած օրերի ընթացքում, եւ ասում ենք դա գործարքեր կամ դավաճանություններ։ Բայց մենք չգիտենք, թե Հայաստանի արտգործնախարարը այդ ընթացքում եղավ Միացյալ Նահանգներ հանդիպումներ ունեցավ, ինչի մասին էր խոսքը։ Հաջորդը, որ ասում եք, եւ երկրորդը, ասում եք Ռուսաստանի շահերը, Ռուսաստանի շահերը, բայց այս իշխանությունն էլ հետը Ռուսաստանի շահերն է սպասարկում, բայց Ռուսաստանի բոլոր լրատվամիջոցները, փորձագետները, քաղաքական գործիչները ճիշտ հակառակը մեղադրում են այսօրվա իշխանությանը ոչ ռուսամետ լինելու մեջ։ Ասում են, որ ռուսամետ չեք, չգիտեմ, տես մի օրինակ էս կարամ բերեմ։ Ասում է, ռուսամետ չեք, եղեք ամերիկամետ, ֆրանսամետ, անկամ ալլահամետ, ինչ ուզում եք լինեք, ձեզ կոտորում էին, բայց ով օգնեց։ Դուք ասում եք, արևմուտքը սա ասաց, Եվրոմիությունը սա ասաց, Միացյալ Նահանգները սա ասաց, ով եկավ օգնեց, որպեսզի մինչև վերջին այդ տեղը չքշեն եւ կամ չոչնչացնեն։
Rusne. Արևմուտքը ինչ օգտի, մեր դաշնակիցը ռուսն է։ Ասենք օրինակ դուք ոնց պատկերացնում եք, որ մեկը ՆԱՏՕ-ի դեմ կը ՆԱՏՕ-ի մի երկիր կռվի, ենթադրենք ասենք թե Թուրքիան կամ Հունաստանը կամ Ֆրանսիան, ասենք կռվի Չինաստանի դեմ ու նա ռուսներից բողոքի, որ ռուսները իրան չեն օգնում։ Դες բան պատ։ Չէ, չէ, դուք դες մտածեք։ Բայց ինչ է մտածում, որ մենք պետք է ռուսի դաշնակից ելնելով կռվենք, բայց ՆԱՏՕ-ն գա մեզ օգնի։ Չէ, մարդը եկել է ձեզ գործարք առաջարկել, ձեզ անձամբ գործարք առաջարկում, դուք մերժում եք։ Երկուսի հետ կետա ինքը գործարքը կանի։ Հիմա դուք ասում եք խի ինձ, ասենք մեկը գալիս է ձեզ ասում է՝ «Բաժակը ուզում եմ վաճառեմ ձեզ»։ Ու ավելի էժան քան ռուսնա տալիս, ասենք մի կոպեկով։ Դուք մերժում եք, դաժե վիրավորելով մերժում եք։ Հիմա այս մարդը գնում է այնտեղից տալիս է ուրիշին բաժակը։ Դուք ձեր ում այդ գործարք եք արել, ջուր եք ուզում, չի տալիս։ Նրանից եք մեղավոր, նրան եք մեղադրում։ Այն մարդը եկի ասել է ախպեր, քեզ զենք տամ, ասում է Իսրայելը ժամանակին ասել էր, ես ավելի էժան կտամ այդ զենքը։ Տոնոյան Դավիթը ասել էր, Իսրայելի զենքերը սթից զենք է։ Այսինքն դաժե մերժելուց սրանք տարական լոգիկա չունեն, որովհետև պետությունը ինչ է չեն հասկանում, պետական արժանապատվությունը իրանց անձնականից տարբեր բան է, սրանք բավական կապ չունեն։ Եթե մարդը պետական զգացողություն չունի, ինքը չի կարա պետության արժանապատվությունը իր անձնականը նույնացված զգա։ Ռուսն ասում է, որ եթե դաշնակից ես լմիատ ցույց տուր էլի քո այդ իշխանության մեջ, քանիսն են արևմտամետ, քանիսն է ռուսամետ, ռուսամետ մեջ գործի։ Չկա ստեղ արևմտամետ։ Նորից եմ կրկնում, եթե արևմտամետ թող մի հատ Շանթ Հարությունյան լիներ, մի հատ Պաուլ Հայրիկյան լիներ, մի հատ Ազատ Արշակյան լիներ, ձեր հետ կարողա վիճարկեի, որ ինչ որ մասը արևմտամետ է, բայց նրանք բոլորը KGB-ի կողմից վերբովկա եղած դրածոներ են, ու ես ձեզ ասեմ, դե թող Պուտինը, որ ուզել Նիկոլը Միժան կհեռանար իշխանությունից, ասել եմ, էլի եմ կրկնում, պատերազմի ցանկացած պահին կասել զենք չեմ տալի, եթե հրաժարականը չես գրում, ու կամ ու բանակը ընդհանրապես ասեմ, մեր ամենակարևոր բանը ռուսամետության ворջը, թողնել են, որ ворջը ասում, դա տենց է, բայց KGB-ն ու բանակը, ու դա հազարամյակից եկած տեխնոլոգիա է, ժամանակին Բուզանդիան, երբ որ Հայաստանը փորձում էր իր վերահսկողության տակ պահել, ինքը վերցրել էր պաշտպանության նախարարությունը, այսինքն սպարապետության պաշտոնը նկատի ունեն, հանդինես Մամիկոնյանների, նրանք պարբերաբար ապստամբում էին միայն այն դեպքերում, երբ որ Բուզանդիան կոնֆլիկտեր ունեն Պարսկաստանի կամ արաբների դեմ, ու ապստամբությունը հրահրում էին ակնհայտ պարտությունների էին գնում, մսկվում էր հայկական զինական ուժը, ոնց որ հիմա 5000 զոհ տվեցինք ու ահագին վիրավոր եղավ պարտության արդյունքով, այն ժամանակ էր, որ պատմությունը նայում ենք, տեսնում ենք, որ Բուզանդիան, իսկ Ռուսաստանը իր քաղաքակրթորեն Բուզանդիայի ծնունդն է, Բուզանդիայի շարունակությունն է, մշակութային, քաղաքակրթական, ստրատեգիական ամեն առումով այդ տիպի երկրները, որոնք ուժային ցիվիլիզացիայի ներկայացուցիչներ, իրանք ուժային քաղաքականություն վարողներ են եղել, վերցնում են որևէ տարածքում ուժային նախարարությունը, պաշտպանական կլի, KGB-ական կլի, թե ոստիկանական, հիմնականում պաշտպանական են վերցնում, դարձնում են իրանցը ու իրենք կարողանում են ցանկացած պահի ղեկավարներին հեռացնել, բայց ժամանակին Լևոն Տեր-Վերսյանը չասեց, հայտնի ուժերը ինձ հրաժարական են դրել իմ առաջ, նա ռուսների աջակցությամբ էին տվել Քոչարյանը, Վազգենն ու Սերժը, ուզեմ ասեմ, հիմա որ դուք ասում եք արևմտամետ, չգիտեմ ինչ, այդպես արևմտամետ բան չկա, Հայաստանը առ այսօր գտնվում է ռուսական ազդեցության գոտում, հետո ես մի ուրիշ բան ասեմ, Սաակաշվիլի պես մարդը, որ Ռուսաստանի պես միջուկային երկրության դեմ պատերազմի մտավ, պատերազմի արևմուտքը նրան անտեղ չթողեց, 4-5 հատ պրեզիդենտ եկան, Յուշչենկոն, Լեխ Կաչինսկին, Սարկոզին, Սաակաշվիլին, մեկ էլ Ամերիկայի պրեզիդենտի պաշտոնական թեկնածու Մաքեյնը, երբ որ ռուսները հայտարարեցին, որ մենք մտնում ենք ոչ միայն Գորի խաղապահի խնդիր լուծենք, այլ մտնում ենք Թիրմի Սաակաշվիլին տապալենք, դա Մաքի անվտանգության խորհրդում է թեման բացված քննարկված, իրանք որոշել էին Սաակաշվիլին տապալեն ու ուրիշ մարդ դնեն իշխանության, 4-5 պրեզիդենտ եկան ու ինքը կանգնեց Սաակաշվիլին իրանց հրապարակում, ձեռսս բարձրեց, այդ պրեզիդենտները Ուկրաինայի, Լեհաստանի, Ամերիկայի ու Ֆրանսիայի, այնքան այսպես ձեռները բաց կանգնին, ասին, եթե սամալուկները մտել են ռմբակոծեն ինքնաթիռները, թող խփեն մեզ, Բուշներ 2 հատ նավ գրգեց միջուկային, եկան Սևծով, ասին կռիվ կլինի, այդքան տեր կային ավ Սաակաշվիլին, հիմա դուք ուզում եք ասեք, եթե Ռուսաստանին է կարում ագրեսիան ռուսական կանգնեցնի, ասում են Օսեթյան հասկացան խաղապահ, թող ընդեղ ինչ ուզում ես արա, Վրաստանի տարածքից դուրս արի Ռուսաստանի պես միջուկային երկտերությունը, դուք ուզում եք ասեք Ամերիկան, որ ուզեր Պոմպիոն չէր կարա Ադրբեջանում կանգնացնել, չկարար մեկից մեկ կանգնացնել, բայց այդ ձեր ասած արգոստնախարը, որ գնում անտեղ արդյունք չի լինում, ի՞նչ պետք է լինի, երբ որ նա հանդիպումից մի ժամ առաջ գրում է ընկեր Պուտին, աղաչում եմ զորքերը ուղարկի, հո Ամերիկան ապուշ չի, որ ինքը խնդիրը լուծի, բայց
Կովկասում իրա ճշնամին ավելի շատ բազաներ դրի, ինչ որ հիմա արելա։ Դրա համար ես չեմ կարում հասկանամ, դուք ումից եք ինչ պահանջում։ Այս այլ հազար անգամ ներողություն եմ կտրում, սա հենց լոգիկայի դեգրադացիայի նշան է։ Ումից պահանջում եք, իսկ ինչ որ վերաբերում է գործարքին, որ ես պարբերաբար ասում եմ, ես նորից եմ կրկնում, 1920 թվին աղել այդ գործարքը, ու քանի դեռ ես կեմ ասում, Լևոնն էլ է մեղավոր։ Լևոնն է շատ լավ գիտի, եթե Քոչյանը ու Սերժը այդքան պատմական գիտելիքներ կարծում եմ կարող այդքան չունեն, ինչքան Լևոնը։ Իսկ Լևոնը այդ մասին շատ լավ գիտի, ես իր հետ դաժե խոսացել եմ այդ թեմայով, ու իրանք պրոստը լինելով ռուսական դրածոներ չեն հելում հաջորդին ճշմարտությունը ասեն, քանի դեռ հիմա դուք եք մի հատ հարց տամ ձեզ։ Այստեղ պայմանագրով եք, չեք այս տարածքը։ Ասենք ինչ որ X գումար պայմանավորվել եք։ Հիմա ենթադրենք ձեզ ձեռնտու չի այդ գումարը, թանգա։ Հիմա ձեր աշխատողները կարող հա ողոք են, եթե ցույց անեն պատերի տակ, բան ինքը գասի ախպեր, դու ես իմ այդ պայմանագիրը կապել։ Ուժի մեջ ա, թե չեղալ ենք անում։ Ասես ուժի մեջ ա, չեմ անում չեղալ։ Ասի դե ինգերներդ բա ինչ են եկի։ Ասես ոչինչ, դե հիմա դժգոհ եմ, բան են արքային, ես տեր եմ։ Դե որ տեր ես, ուրեմն էս տարածքից այնյան չպդի անցնես, կամ չենք մեծացնում քո տարածքը, կամ էս կամ են, չէ՞։ Ասեմ բրի ասես հա, հիմա ինչ եմ ուզում ասեմ, դա ակնհայտ բան է, քանի որ մեր ժողովուրդը ոչ իրավագիտակցություն ունի բավարար, ոչ ասենք տարական լոգիկան է առողջ, թող ինձ ներեն, բայց դա ճշմարտություն է, եթե մեր ժողովուրդը ուզում է այս վիճակից դուրս գա, ու ուզում է ինքը ակնկալում է լուծումներ քաղաքական գործիչներից, նախ ինքը պետք է ընդունակ լինի ընկալելու լուծման տարբերակները։ Հիմա լուծումների տարբերակներին, մեր ձեր ասած այս լոգիկայով, ինքնագիտակցությամբ, իրավագիտակցությամբ եւ այլն եւ այլն, այն ինչ որ մենք ունենք, պատերազմ, պարտված վիճակ, կոտրված վիճակ, գնացքը արդեն գնացել է, մենք շարունակելու ենք մնալ ռուսական ազդեցության տակ, հերանեկարում են խոսակցությունները, արդեն գիտեք, Հայաստան, Բելարուս, Ռուսաստան, Միութենական պետություն, չգիտեմ դրանից էլ հետո կարող է Դոնբաս, Արցախ միանան եւ այլ շրջադարձային զարգացումներ կարող է լինել։ Ճիշտ ասած, միակ բանը, որ ես բավականաչափ լավատեսություն չեմ կարող արտահայտեմ, թե չէ ես միշտ ներքուստ վստահություն եմ ունեցել, որ ոչ միայն հայ ժողովրդի ապագան Հայաստանում լավ առնելու, այլ մեր պետությունը լավ միջազգային դիրքերում ալինելու, նաև այս խնդիրները, այս մեր կապիտուլացիոն պարտությունները կարա փոխվի ընդ հաղթական արդյունքների, բայց միակ բանը, որ ինձ հիասթափեցնում այդ լավատեսությունից հետապահում, նորից էլի գալիս է մեր ժողովրդի եւ լոգիկան եւ իր տրամադրությունները, զգացողությունները, այսինքն մենք ոնց որ համառորեն աշխարհին ուզում ենք ցույց տանք, որ մենք պետական մտածելակերպ չունեցող ազգ ենք, այսինքն ասենք գիտեք, որ պետական մտածելակերպ չունեցող ազգը իգի կարա ուրախանա, որ ասենք իր ազգագրական պետությունը ֆինանսավորում, ասենք իրանք ազգային մշակութային ինչ որ միջոցառում են անում, ինչ որ ազգային տոներ են նշում, բայց պետական ոչ մի տոն, ասենք ինքը ուրախանա, որ ենթարկենք այս թարը կամ սազը այդ պետությունը ֆինանսավորում է, որ այդ ազգային երաշտական գործիքը լինի, կամ ինչ որ իրա, չգիտեմ, Սաստան ծռեր, կամ չգիտեմ ինչ էպոսը, այդ տիպի ժողովրդերին ասենք աշխարհում չեն ընդունում, սա է ինձ ասիկը խեղճացնում, գիտեք ինչի համար, որտեղ օրինակ Ճապոնիան, որ պարտվեց երկրորդ համաշխարհային պատերազմում, նա երբեք չի քննարկվել, որ մտնեն իրանց հաղթող Ռուսաստանի սովետի կազմ, կամ իրանց հաղթող Չինամի Ամերիկայի կազմ, կամ ասենք իրանցից պարտված, բայց հաղթողների թվում հայտնված Չինաստանի կազմ, պարտությունը բոլոր ժողովրդերին հատուկ ա եղել, պարտվել են, պարտվում են, մտածում են այդ վիճակից ոնց դուրս գան, ռևանշի հասնեն կամ բավարարվեն եղածով, բայց ոչ մեկի մտքով չի անցնում դիսկուսիա սարքեն, որ մենք պարտվել ենք մտնենք սրա կազմի մեջ, թե նրա կազմի մեջ, այս սա է ողբերգությունը, որ ինձ իմ լավատեսությանը ոնց որ սառը ջուր լցնի իմ լավատեսության վրա, թե չէ ես կարամ ասեմ, որ այդ լավատեսությունը կլներ, եթե մեր ժողովուրդը օր-օրի ընդհանրապես աղետները ժողովրդերին հասունացնում են, բայց եթե այն ժողովուրդները, որոնք աղետների միջով անցնելով նորից խելք չեն հավաքում, դա արդեն մի հատ ռուսերեն խոսք է, չէ՞, ասում ես չիլավիկ իդիոտ տոն աբսուրդիզմ, հիմա մեր ժողովուրդը ես չեմ ուզում այտենց լինի, բայց այդ լավատեսական Գերմանիայի պես երկիրը կապիտուլացիա ստորագրեց, նրանք երբեք չմտածեցին, որ իրանք ինչ-որ մեկի կազմ մտնեն, ինչքան էլ որ օկուպացիոն 4-ը զորք կար, Անգլիայի, Ֆրանսիայի, Ամերիկայի, Սովետի զորքերը, 4 մասի բաժանված երկիր էր, բայց իտո նրանք մտածում են իրանք անկախ պետականությունը վերականգնեն, ու հերիք չի, արևմտյան կողմի ստեղծած Գերմանիան գնաց ՆԱՏՕ-ի հետ դաշինքի, գնաց ռևանշ անելու Սովետի դեմ, որ գդերը վերականգնի, միացնի Իրան, այսինքն ջախջախված, պրծած երկրները երբեք մտքի ծերով ժողովրդները չեն հասկանում, որ կարելի է քննարկել պետականությունը արդյոք վտանգավորած, բայց եթե դու անկախ պետություն ես, միշտ պատերազմի վտանգը լինելու է քո առաջ, ուզում ես երի գերտերություն Սովետի պես, թե Ամերիկայի պես, խիղճ պակաս է Ամերիկան կռիվանում,
Cam stăg vor asmen, asma arăci orerii, ca și pe nici manipulația ne dau. Vor pesi, jorte ce mega drin Nicolin, vor încă hici din Rusia asta în Ajaucțan, o DKB i daș na gți, u dacă bața ai tver, puțini gorzar anelu, cu Iran să Rusia asta în demke, vor încă hajoti daș na gița, u dava ce anela. Te am arsc să-i dați agentelor Facebook-ul, mamul lor, arată, meng menat ca hahteng, meng menat ca lang hahteng, rusova, rusin dimeng ban. Cavalov, jorti, să n-a partut să-i învăra, ca e bine șat la usum nasi de la ha jorti, hoche banul țiune. În tana vezi vorbe jorti, dar zi m-a fost că merg jorti masina. Merg jorti, meț amit, porota fost, să n-a part, iar că bolurin ce masum, vezi da galit tocos, zeva boloc, tara maduțiun, zeva boloc șerta. Oasmen meng ca hahteng, arans hascanalu, unac America e pe sierchire. Vor bolore giten, vor menat care Irak e graver, Saddam Hussein tanet kahel, cam Afganistan e graver, ce? Gerteriuțul nașcari. Băi, ichte la dașna ghistelor gânum carvum. U vor ebe meke, heto, ci care asi aransmez american cel care a hahter. Te zbancica, sa e logica e degradației nașenai, zic e bol, hai da sunt menke hahter, gen vor schizba se te gidente hahter lui, menke hahter, fie rusin dimen. Vom să rusim după, vor pe sine ce stai și langhiți vecale. Dar vă șmoc ce haftana că e tot, tera genate lui, cam esane lui, cam enane lui. Asta e că suntem ca oameni în ce tare ca în poctic, poctic banele. Băi, să am cățat harții și urgeam mergeor de tars, mă tați oguțam. Logica e tars, e zic că ați un an of ban, dar am cățat harții în zera mea, nu merg pe ediciune, s-a tapat luma. E vor inzi asmen, el cu tare arat și antă voltei schider. Și a pars bana, e nici zeze mele, pata scan, vor să zic, Porțaghetele asmen cel lei care mă tamet. Ies ca ni vor, ghitei vor, ghitei vor ște terecuțiune, ies ca ghebe activă ce-am tirabetum. Ail im ca anchi porțov, pai care imi ce era Giamanakov, Nicoli Kerpale, ce ana celor. Ies băstai vor, na, rusa ca în ca ghebe agenta. Un eram berume nișcanuțan. Im hamare de cum harțele araceanum. Iran incens era în șară cât sunt mare but chivera. Ureme mi aghet în sarcum, Iran smăriți aghet ne nuzum, perghe voște Nicolin. Vor avea unele ca americani vor să acași milii în octomer. Încă ce era jar, vor ira de la zona, u tale ca nerec su chest milac, poveste talis. Drama să acași milii în patele ați bine are, în ce areți? Ei nimic ce tasi de timide, jam că te abartă mânați. Ira timă care vela. Băieți, încă mi xani, ieri sunt tocos, ieri sunt în tocos, zenele hava cum vor avea pe jorti meci, etc. nage acțiuni, vor avea iscapes are la lavane. Deci vor rusin partuieți, vor pe zgheri teruțan. Dar ți-ți aveli că vor vorbe mai ca așa cum mă tați, te vrea asta în rus, asta în carua hahti. Vă zic că cărveți argina cu atmuțean hamar. Nu de la hamar sa în ce masă, e vor Nicole Liner are mă tamet. Escan mic ascață, vor are mult că o ti doc cocktail Nicolin nu hajo ultim. Vă zic că ani vor rusa, încă rusa ca în dreațul ei, u rusa herta ca în dava ce am sună pe etcane. Vedeam pe etcane vor ca buța nu ha scâti hajo ultim, vor vă te vântarea pe stui. Vahcot, logica aici, trama banuțumiți, degradați vați jortele, miști ideal meci în megabur mangali. Ujeri comne nastum, e de zasem, e sor bolură, rusii în jamana chin asumei vor pasta bane nașcatum, rusii octin. Vor ineaț atori bere, vor te biete mi-a normal marga, că tani normal că nu ținuneți catar vață. U că bața ai vor rusă, voi și mi-a nimă dava ce ane spate la zmintascu. Mai le hautari, ai cu hautari, ne-am esdaș nici ce e. Puțin inchira beino, velu masuma. Asma ies cu Nicolin arăcearcheți și șușin tal. Nach inca asma, mince, cărivă, șuși, harți ce e ora carcum. Heto inca asma ies arăcearcheți, vor șușin tal, Nicole ce am ați înveț. Ujorte, puțin din asma, mă lăi și parchin martă, Nicole megavura. Ies ez asem, puțin, encan, mergi jorti vrea, logica ei vrea tăcați unii. Vor geancher ci tapu, normal, hapeuțean dimi. Bața ait, lecti ipes asma, asma ce e ele tarță, ies alivet hosații, U մենք պայմանավորվեցինք գործարք, որ շուշին փաստականներով տա։ Բայց այդ ինքը Նիկոլին ասում է, դուք ինչ եք կարծում, երկտերության ղեկավարը, եթե զանգի ասես, շուշին տվեք էսիշ մարդուն, դուք ասեք չէ, բնավ եք անպատիժ։ Ինքը այդ խնդիրը լուծելու արդեն գրավելով։ Այստեղ ուրիշ նշվություն կա։ Նշվությունը ո՞րն է, երբ մարդը ասում է, ի՞նչ եղե հարցը։ Մինչև այդ կներեք, արի ճշտեն, հերուստատուտողը մեզ դա։ Putin a spus vor mince vet care mi-a scris ele și ușii harș ce a spus. Aiu, aiu. Asta mai ies, am zis asta din vor vicea că bate, zangeți Nicolin a spus vor tulturi pasta ca neretan. A spus? Aiu. Asta mai Nicolin merge. Ți mai spus, de la aici ince în ies la casul. Vor ce e, încă gorzar ca arăcea că ar e bine, am zainet de la, e vet inans vor o șumă, de numai pahanj vor pe Nicolin arăș. Votem, iete ce e, doi mai dași la chestie, ce e, dă numai la carte. Vor ne-a spus, ar e, uzelea,
Ես մեկ երկու տեսակ չեն կարում փոխանցեցի արին։ Իգասվա չէ, չի եղել, ես ասում եմ ես բան առաջարկեցի։ Չէ, որովհետև փաստականների վերադարձի հարցը ասելու ես պայման ուլտիմատիվ պայման դրեցի, ասես չի ասի դեսակ խփենք շուշին գնալ։ Չէ, դե փաստականների վերադարձի հարցը կներեք, այդ բանակցությունները 1000 տարի եթե ունեին։ Դե հա, ես ասում եմ Պուտինը ինքը իր բերանով ասեց, որ պատերազմի սկզբից չի եղել շուշիի հարց։ Ասելա թե չէ։ Հա, հա։ Հիմա ինքը ասում է, բայց ես մտցնում եմ հարցը, ընկեր Նիկոլ, բացի ես հողերից նաև շուշի մտի 10։ Բայց ինքը ասում է, որ ինքը շատ աշխատում է։ Ես մտցնում եմ, ես դե Նիկոլին չեմ պաշտպանում, ես ասում եմ, որ Պուտինը իր բերանով ասում, որ ես դավաճանել եմ իմ դաշնակցին, անցել եմ նրա ճշտամուկը, որովհետև նա խոստացել է խաղապահ զորքը տեղադրի պայմանով, եթե շուշիում լի ադրբեջանցի, որտեւ շուշիի մտնելու ադրբեջանցի արկայությամբ որ կարա խաղապահ լինի, կամ մի ուրիշ բան ասեմ, որ հելում է լոպեն մեկ Նիկոլը իր ապուշ խելքով, ասում է, մեզ գենոցիդի հարց է դրված։ Բոլոր գոյապահպանական խնդիր է դրած, չգիտեմ, մեր ֆիզիկական գոյության էգզիստենցիալ խնդիր է դրած, հա։ Հիմա իրան թվում է ում է խախտում դրանով։ Ամբողջ միջազգային հանրությունը գիտի, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականության խնդիր է դրված, անկախ մեր ցանկությունից։ Աշխարհը տենց է նայում։ Հիմա մենք Հայաստանը ըստ աշխարհի դիտարկման մտել է ինքը այդ տարածքը 20% օկուպացնելա կամ ազատագրել է, դա իական չի, աշխարհը դիտում է օկուպացիա։ Հիմա եթե մենք ելենք ասենք մեզ ուզում են թուրքերը ցեղասպանեն, դա ինչ նաև ուրիշ խնդիր էլ է լուծում։ Իր արևին խաբում է, բայց ինքը խաբում է մենակ հաջորդին, աշխարհը թքած ունի ու դնում է կասկածի տակ, որ Էրդողանը կարող ասի, «Էս աշխարհ ջան, տեսակ, մենք ցեղասպանություն ենք անում, թե տարածք ենք անում»։ Նույն ձևի 100 տարի առաջ եղել, ցեղասպանություն չի եղել, իրանք են շարմարարել մեր վրա։ Այսինքն արժե զրկում է նաև 10-ի թվի ցեղասպանության հարցը, որը իրականում ցեղասպանություն ա եղել։ Իսկ ստեղ եղել է պատերազմ, դա այդ ձևի պատերազմ Յուգասլավիայում էլ ա եղել, այդ ձևի պատերազմ Իրաքում էլ ա եղել, որ լինում է էթնիկ զտումներ նաև, որը իհարկե դատապարտելի ա։ Ավելի լավ ա ինքը նկարագրել ասել պատերազմը բերելու ա նրան, որ հայերը էթնիկ զտման են ենթարկվելու, դիմում եմ աշխարհին։ Ինքը իր այս խելքով հելել ասում ա, մեզ գենա ցեղասպանություն անում։ Չէ, այդ մարդը, օրինակ ռուսները, որ մտնում են իրանց խաղապահ են անում, հո նրանք չեն ասում ցեղա, ճիշտ է, նրանք փորձեցին ասել Օսեթիայի վրա, բայց ասենք Աբխազիայի վրա չեն ասում ցեղասպանությունա, կամ Ղրիմի վրա չեն ասում ցեղասպանությունա, որտեղ աշխարհը հիմար չի որ հավատա։ Հիմա սա ինչ եմ ասում, սրանք իրանց կարճ խելքով այս տարական ասենք այն հարցադրումը, որ կարելի էր դնել աշխարհին, ասենք ասել էթնիկ զտման վտանգ կա, ու ակնկալել, ենթադրենք ակնկալել որևէ աջակցություն, ասում եմ, եթե ասենք ցեղասպանությունա, կարող ասենք այս են էլի աշխարհում, հավատան, որ ցեղասպանություն է։ Ու ես ես նաև ասեմ, այդ սպառնալիքները գենոցիդի բանի չէ, հիմա այդ Սյունիք բան են ասում, մարդու արժի համակարգը ամենահեշտ փոխվում է վախի հոգեբանությամբ։ Այսինքն մարդուն մտցնում են վախի տակ ու ամեն անբարո քայլեր անել են տալիս։ Ես հա ինչ խոսամ, որտեղից խոսամ, ես գալու եմ մեր ժողովրդի լոգիկային, հետո այդ խաբեությանը, որ ասենք չի կարելի, դուք մենակ իրար կարաք խաբեք, ո աշխարհը ապուշ չի, այդ մենակ Հայաստանում կարան ապուշները ծանոթ բարեկամով կամ ծախու արածելնելով հաջողություններ ունենան, բայց աշխարհը տենց չի։ Քաղաքական ակտիվ ուժերը, որոնք այսօր կարողանում են հասարակական տրամադրություններ ձևավորել, շատ քիչ բանով են տարբերվում Նիկոլից, իսկ ամենառանցքային հարցում չեն տարբերվում, իրանք բոլորը ռուսների դրածու են, ու ԿԳԲ-ն միշտ նպաստում է նման մտածելակերպի, հրախուսում է նման մտածելակերպը, որ միշտ հայերը այդ շրջանակից դուրս չգան, այլ աշխարհայացք, այլ տեսանկյունով չնայեն աշխարհին ու իրանց սեփական խնդիրներին, որտեղ կարող է այդպես սկսեն այլ լուծումներ էլ գտնել։ Հիմա քանի դեռ իշխում է ռուսական այս բանը, մտածելակերպը ռուսական, ասենք գործակալական ցանցն է իշխում, իսկ դա 100 ամյակներով ձևավորված ցանց է, հատկապես հայ ժողովուրդը, որը դարերով եղել է սրան հրաստրկության ճողտության տակ, ու հա վախով ապրել, հայերին շատ ավելի հեշտ է, ասենք վախացնելով դիմել սեփական շահերին հակասող դավաճանական արարքների, քանի որ հայ ժողովուրդը դաժե չել հասկանում դավաճանությունը որն է, մարդիկ իրանք բացայտ դավաճանում են, համընդհանուր համաժողովրդական ձևի դավաճանում են, ասում են պետք չի, մենք պետությունից հրաժարվենք, դա սահմանությամբ դաժե արգելված է, այդ կետը հանրաքվեի չպետք է դրվի։ Հիմա ես ասում, ասենք 91 թվին 2 միլիոն մարդ հանրաքվեին, այո, ասը 2-ը ինչքան մասնակցելա, կամ 98-99, դե բաժե ու այդ մարդիկ, ովքեր անկախություն են քվյարկել, իրանք այսօր մեռել են, դուք ով եք, որ նրանց փոխարեն որոշեք մեր ստեղծած պետությունը, այդ մարդկանց, ըտե դրա մեջ դեր ունեցել Մովսես Գորգիսյանը, որը զոհվել է, դրա մեջ Ստեփան Զադիկյանն է ժամանակին դեր ունեցել, որը իր երկու ընկերների հետ գնդակ արվել է, դրա մեջ լիքը մարդիկ են եղել, այսինքն սրանք ով են, բայց քանի որ սրանք չունեն պատասխանության զգացում, հայրենապաշտություն չունեն, նժդեի ասած,
իրանք թքածում են, ամեն ինչ առուծախով են ապրում հաջորդը, մեծամասնության մեջ հաջորդը ինքը փերեսակ ժողովուրդ է, էլի, որտեղ ինչ գտնի առնի ծախի, ինքը հայրենիքին էլ է տենց նայում, այդ տիպի մարդուն, ժողովուրդը դե հիմա կասեք ժողովուրդը ինչ մեղք ունի, ղեկավարներն են, ասեմ, մեր ժողովուրդը իր նմանով ու պատկերով, իր պատկերով ու նմանությամբ ղեկավար անդրում, իրան հոգեհարազատ, էս էլ առուծախանող, խափող, ասեմ, Նիկոլ, ինքը կարինավ ասես, խորամանկությանը դիմեցին չեղավ, ու դա պետք է ինքը ամաչեր, ինքը մտածել, որ եթե ինքը խորամանկության, քաղաքացին էլ ասում է, լավ է, էլի խափեփա է, առանց հասկանալու, որ նախորդներին խափում, հա, ասենք տես Քոչյան, Սերժ կամ Լևոն, խափում է աշխարհին, այդ հպարտ քաղաքացի կոչվածը չի հասկանում, որ իրան էլ է խափում, խափեփան խափեփա է, սաղին է խափելու, այնքան պրիմիտիվ դատողություն են, ասում են, ինձ ճշտամուն խափում է, լավ է, չեն խափեփա է, ի՞նչ կապ ունի, ես որ ճշտամուն խափում, երեկի ծանոթին ու բարեկամին իր վստահություն տված քաղաքացուն խափի, սա ինչի համար եմ ասում, այդ ուժերը, որոնք այսօր հելնում են, նորից ասում են կապիտուլացիայի կողմ ենք, ովքեր, սա լակմուսի թուղթ է, ովքեր չեն դատապարտում Ռուսաստանի Լենին Քեմալ պայմանագիրը, ուրեմն սա սենց արնելու, վերցրեք նայեք այդ պայմանը, չեն էթում նայեն մարդիկ, այսօր այն դեմքուսի Արամ Սարգսյանի հետ վիճեցի այդ թեմայով, այդ մարդը հելա խոսում է, մարդիկ հավակնություն են, վերսի ազգի ճակատագիր տնօրին են, ակնհայտ կամ դիմում են խաբյության կամ ուղղակի իրանք ծանոթ չեն, ես ասի գնա կարդա նորից այդ պայմանագիրը, ինքն էլ եղել է ժամանակին կոնկուրսի ղեկավար, հասկանում եք, հիմա դուք ասում եք, ես ու՞մ եմ համագործակցեմ խաբեփաների հետ, ես ձեզ ասեմ, ձեր նման մտածող մարդկանց ազգայնականություն, անուն բան չեմ ուզում տամ, ինձ մեկ ասեց, որ ԿԳԲ-ի բանդում նստած էին, հիմա այդ մարդը մեռել է, ու ինչ որ մի այդ միջավայրի մասին, որ սենց եմ խոսում, որ չջոգնվի, ասեց ղեկավար ասել է, եթե դուք դեռ հույս ունեք որ գաք իշխանության, ուրեմն ռուսներին մի կպեք, եթե դուք ձեզ դիսիդենտ եք համարում, այլախո, որ ճշմարտություն ասող մարդ, այդ դեպքում ուրիշ բան, ուրեմն հույսներդ կտրեք երբևէ իշխանության գալուց, բայց ճշմարտությունը կարա ասեք ժողովրդին առանց իշխանության հավակնելու, իսկ եթե դուք իսկապես ձեզ այնքան ինքը դեռ չի ասի աթոռամասշտական կոնտեքստում, ինքը ասել է, որ մենք պատասխանատու ուժ ենք, ցանկացած պահի երկրի ղեկավարությունը կարանք ստանձնենք, ուստի չկպնենք ռուսներին, այսինքն իրանք հանուն աթոռի ըստ էության, ինչքան էլ ինքը ներկայացնի դա հանուն պատասխանության զգացումի, բայց դա ըստ էության հանուն աթոռի է, հանուն աթոռին իրանք գերադասում են ճշմարտությունը չասել, ու ճշմարտությունը ժողովրդին ասողներին իրանք համարում են դիսիդենտ, որտեղ իրանք շատ լավ են հասկանում, որ Մոսկվան ինենց է հայժողովրդին վերահսկում, որ ճշմարտությունը ասող ազգի շահերը ազնվորեն պաշտպանող մարդիկ պետք է միշտ հալածված լինեն, մեկուսացած կամ գժանոցներում կամ բանտերում կամ էլ հանրության մեջ երկրորդական արհամարված վիճակում, բայց մենք քանի որ դեռ սովետի ժամանակվանից ենք պայքարի, շատ քիչ մարդիկ են մնացել, այդ հալածանքային վաղտվանից տեսել ենք, մենք ոնց որ ադապտացվել ենք դրան ու երբեք չենք դավաճանի մեր ժողովրդի շահերին ու ճշմարտությանը, ուստի ես չեմ էլ տեսնում այդ ձեր ասած ուժերի հետ համագործակցություն, դեռ բոլորը խաբում են, մանավանդ որ բոլորը հավակտում են առանց թաքցնելու, ներս չի որ հա մենք չենք հավակտում իշխանության, ինչքան էլ գիտենք, բայց մենք համաձայն չենք հայերենից ծախելու գործարք անենք, շատերին թվում է թե մենք հնարավորություն չենք ունեցել ԿԳԲ-ի ու մյուսի հետ գործարք անելու, չենես չի, իրանց թվում է իրանք ավելի խելացի են, ես ձեզ ասեմ, մի հատ առիթով ասել եմ, էլի եմ ասում, այս խոսքով եթե ժամկետ ասեմ, էլի, ուրեմն ցերուի պաշտոնատող գեներալը ասում է, շատերին թվում է տարբեր երկրներում թուրք կարծիք է տարածված, որ մենք եթե մենք այդ երկիր դրանց մեջի լավագույններին, տաղանդավորներին, արժանավորներին ենք վերբով կանում, ասում է, դա սխալ կարծիք է, հատուկ ծառայությունները, որ գրում են մի երկիր, դրանց մեջի ամենաստոր շերտի ներկայացուցիչներն են վերբով կանում, որտեղ նրանք բարոյական որևէ կարմիր դիս չունեն, և մեր հանձնարարությունները անվերապահ ու շատ հստակ կարող են անեն, իսկ այն մարդիկ, ովքեր որոշակի բարոյական սահմաններ ունեն, նրանք ամեն ստոր հանձնարարություն չի, որ կհամաձայնվեն, բայց Հայաստանում շատերին թվում է, լիքը մարդ գիտեմ նաև իմ շրջապատում ասում են, ես էլ ախպեր հանուն իմ ազգի փրկության ԿԳԲ-ի ագենտ կդառնամ, ցերուի ագենտ կդառնամ, Մոսադի ագենտ, իրանք այս պահին չեն հասկանում, որ դա ստորության, իրանք չեն մտածում ստորության մասին, բայց ճշտամին ոնց կարա նրանց որպես ստորաբար չօգտագործի, հիմա այդ մարդիկ, որոնք գնում են համագործակցում են ԿԳԲ-ի հետ տվյալ դեպքում, չասեմ ցերուի կամ Մոսադի, ես նրանց հետ ի՞նչ եթե համագործակցեմ, երբ որ իրանք սեփական ժողովրդին խաբում են, որ երբ որ թուրքն ու ռուսը նույն ճշտամին են հաջորդի, բայց իրանք կիսել են երկու մասի, մեկին համոզել են շատ ասելով, ընդամենը բազմաթիվ անգամ կրկնելով այդ խոսքը, համոզել են ժողովրդին, ժողովրդը ինքը ու ժողովրդին մեղադրելու չի, որ ինքը շատ բան չգիտի, դա մասնագետներ են, այդ պատմաբանները գիտեն ու չեն ասում, քաղաքական գործիչները կան գիտեն ու չեն ասում,
Իս ժողովրդի մեծ մասը իրան ինչը շատ ասում են, լցում են, էլի, այդ ուղեղի մասաժ է կոչվում, պրոպագանդիստական քարոզը, ժամանակին կոչվել ուղեղի մասաժ կամ ուղեղի լվացում։ Այդ ձևի անում են, հայ ժողովրդը ասենք համարում է, որ ռուսը մեր դաշնակիցն է, բայց ռուսն ու թուրքը նույնքան թշնամի են հայ ժողովրդին, գուցե ռուսը ավելի շատ, որովհետև ինքը համ հանդես է գալի որպես բարեկամ, թիկունքից խփող, համ էլ ինքը միջուկային երկտերություն է, ինքը ավելի հզոր է, քան Թուրքիան, ինքը ուրեմն ավելի վտանգավոր թշնամի է, քան Թուրքիան։ Հիմա եսի ասեմ, երկուսն էլ մեզ թշնամի են, չասեն Թուրքին մեղմացնում, հետո մի բան էլ կուզեի ասեմ։ Հիմա շատ է տարածված, ասում են, մեր ընտրությունը տարածաշրջանում ռուսի ու թուրքի մեջ է։ Ասենք Բաղրատյանն է շատ ասում, իր հետ առիթ ունեցել են վիճելու։ Սա էլ մի հերթական խաբեություն է, աշխարհում կա 200 պետություն, ու 200 պետության հետ մենք կարանք հարաբերվենք։ Այս տարածաշրջանում, եթե ստեղ Թուրքիան է, այնտեղ Վրաստանն է, այնտեղ Պարսկաստանն է, իտո էլի Ռուսաստան ու Թուրքիա չի։ Եթե իրանք նկատի ունեն դրանց ազդեցությունը երկտերության, ես ձեզ ասեմ, Ամերիկան ավելի հեռու է, բայց բոլորից էլ ավելի ազդեցիկ է։ Այդ ինչի Վրաստանը կարող Ամերիկայի դաշնակիցը դառնա, ռուսական կայսրության դեմ կռիվ անելուց Բուշը նավերը ուղարկի ռուսը հետ քաշվի, կամ դրանց պրեզիդենտները գան կայնեն Երևան, հլը թող մի 4 հատ Նիկոլը իսկապես էլ էր ցերուի շպիոն, մի 4 հատ պրեզիդենտ գտնային Ստեփանակերտում, կնստեին իր տիկնոջ հետ ու ընդդեմ Արայիկ Հարությունյան հետ, կնստեին բունկերում, որ տենամով ռիսկաներ բամբի տաներ, որտեղ իրանք իրանց դաշնակիցներին ատամներով պահում են, ոչ թե ռուսի պես արևելույթ ասում են դաշնակից, մեջից գործարք են անում, արուծախ են անում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Սա EDTV արձազրույցն էր, ես զրուցում էի ցեղակրոն կուսակցության նախագահ Շանթ Հարությունյանի հետ, աշխատեք լավ լինել, կհանդիպենք։